Տավուշի այցեքարտերից մեկը դարձած գոշում արդեն 6 տարի սեպտեմբերի 13-ը հատուկ օր է։ Գյուղիտոնը մեծ խանդավառությամբ են նշում։ Այս տարի օրը նշանավորվեց նաև բուշկետի բացմամբ։ Գյուղացիները դրան երկար էին սպասել։ Գոշում ծնված, Վանաձորում մեծացած, իսկ վերջին 30 տարիներին Ռուսաստանում բնակվող գործարար Անտոն Մեհրաբյանն է բուշկետի կառուցման նախաձեռնողը։ Գյուղը շենացնել ու զարգացնել, գյուղացու հոգսնել ինչ որ չափով թեթևացնել է պետք։ Ասում է բարերարն ու նկատում, սրանով սահմանափակվել չի պատրաստվում, գյուղում ներդրումներ անելու մտադրություն ունի։ Ուզում եմ գյուղացիների հետ խորհրդակցեմ, որ իրանք ինչ կցանկանային, ինչ բիզնես կցանկանային, ես կուզենամ, որ իրանք ցանկությամբ անեն։ Եվ տեսնենք։ Տավուշի թեմի հոգևոր առաջնորդը նման քայլերը շատ է կարևորում։ Համայնքը ոգևորվում ու սկսում է ինքնակազմակերպվել։ Կարծում եմ, որ տարեց տարի էլ ավելի կավելանա այս բարի գործելու ցանկությունը, և Գոշի համայնքը իր ամեն անգամ իր տոնը տարեդարձը տոնելուց նաև միջոցը կդառնա մի նոր իրագործման։ Հարակից 6 գյուղերի հետ խոշորացված և Դիլիջանի միացված Գոշը գազաֆիկացված չէ։ Գյուղատնտեսությամբ զբաղվելու համար էլ, ինչպես գյուղի վարչական ղեկավարն է նշում, պայմաններն այդքան էլ նպաստավոր չեն։ Հողերը բերիչ են, անասնապահությամբ զբաղվելու համար ևս դժվարություններ կան, բայց եղածից փորձում են առավելագույնը ստանալ։ Գյուղում ներդրումներ կատարելը շատ է կարևորում, իսկ թե կոնկրետ ինչ ուղղությամբ համայնքի բնակիչներ հետ պետք է որոշվի։ Այն գործը լինի, որպեսի ժողովուրդ աշխատեն։ Դամեն աշխատատեղերի մասին ախոսքը, որ ընձևի արտադրամաս տրվի կամ գյուղատեսական ինչ-որ աշխատանքներ կամ անասնապահական կամ ինչ-որ մի հատ արտադրամաս, տեսնենք էլի ինչ կլինի։ Գյուղացիների ոգևորվածությունն էլ կրկնապատվեց մեկ այլ սպասված նորությամբ։ Արամ Հարությունյանը, որը էլի եկել է Ռուսաստանի Դաշնությունից այսօրվա համար, խոստանում է դպրոցի բոլոր պատուհանները փոխել լրիվ նորը։ Շնորհակալություն այդ Տավուշի այս գեղատեսիլ բնության գրկում գտնվող գյուղը մշտապես օտարերկրացիների ուշադրության կենտրոնում է։ Դեռևս 13-րդ դարում հիմնադրված և Մխիթար Գոշի անունը կրող վանական այս համալիրը տեսնելու են գալիս ոչ միայն Հայաստանից, այլև աշխարհի տարբեր երկրներից։ Շվեյցարիայից ու Ֆրանսիայից եկած զբոսաշրջիկները հին հայկական ճարտարապետությամբ ու բնության հետ եկեղեցիների համադրությամբ են տպավորված, ասում են, իրենց երկրներում բոլորին խորհուրդ են տալու Հայաստան այցելել։ Ինձ դուր է գալիս, սա շատ եզակի է, նման ճարտարապետություն միայն այստեղ, Հայաստանում կարելի է տեսնել։ Սա մեծ հարստություն է ձեր երկրի համար։ Կարծում եմ, Հայաստանի համար կարևոր է փորձել առաջ ընթանալ և ոչ թե միայն ցույց տալ, ինչ եք ունեցել անցյալում, այլև թե ինչպիսին պետք է լինի Հայաստանի ապագան։ Զբոսաշրջային անցուդարձից գյուղացիները յուրովի են օգտվում, իրենց ձեռագործ աշխատանքներն ու բնության տված բերքն ու բարիքն են վաճառում Վանքի հարակից հրապարակում։ Շատեր են զբաղվում այդ գործով, սեզոնային բնույթ են կկրում, բայց էլի մարդիկ ունենում են իրենց լուման, հնապազորի հացի գումարը վաստակում են։ Հենց այսպես էլ ապրում և արարում են գոշեցիները, հույսով, որ գյուղը ժամանակի ընթացքում գնալով կզարգանա, իրենք էլ, ինչպես ասում են, իրենց բախտը օտարապերում որոնելու կարիք չեն ունենա։ Հայկ Սահակյան, Գրիգոր Անդրեասյան, Երկիրն Այսօր, Տավուշ։